Ամառը ակտիվ հանգստի, ճանապարհորդությունների եւ բացօթյա ժամանցի ամենահարմար շրջանն է համարվում շատերի համար սպասված ամառը, սակայն ունի նաեւ իր նեգատիվ վնասակար դրսևորումները։ Դրանք կապվում են սահմանվածից բարձր ջերմաստիճանի եւ օրգանիզմի վրա արևի ունեցած անցանկալի ազդեցության հետ։ Նշված գործոնները կարող են ոչ միայն անհարմարություն պատճառել մարդկանց, այլև լուրջ վտանգ ներկայացնել նրանց առողջության համար։ Մասնագետները զգուշացնում են, արևահարությունը բժշկական շտապօգնություն պահանջող վիճակ է, որի հետևանքները լինում են նաև անդառնալի։ Մասնագետների պարզաբանմամբ արևահարությունը հիմնականում տեղի է ունենում այն դեպքերում, երբ օրգանիզմը այլևս ի զորու չի լինում կարգավորել մարմնի ջերմաստիճանը։ Արդյունքում այն կարող է բարձրանալ մինչև 40 աստիճան եւ ավելի, ինչն արդեն վտանգավոր է կյանքի համար։ Մենք նախընտրում ենք ավելի բաց գույնի թեթև հագուստ կրել, որը իհարկե ջերմությունից է պաշտպանում, տաքանալուց, բայց արևից չի պաշտպանում։ Եթե մենք հենց արևից ենք ուզում պաշտպանենք, դա պետք է լինի գույնի հագուստ, թեթև գործվածքով, որ չտաքանանք։ Գլխարկներ պարտադիր էլի լավ կլինի, որ ցանցային չլինեն, որովհետեւ ցանցը նույնպես բացատրվում արևի ճառագայթներ, պարտադիր պետք է կրել արևապաշտպան ակնեսներ, պարտադիր պայման է, որովհետեւ մեր աչքերը երևի թե ամենազգայունն են արևի լույսի ճառագայթների նկատմամբ եւ ամենահեշտը կարող են վնասվել։ Տարածում գտած թյուր կարծիք կա, թե արևահարությունը անցողիկ երևույթ է։ Բժիշկները սակայն հակառակն են պնդում, նշում, որ ծանր դեպքերում այն կարող է հանգեցնել անգամ ուղեղի այտուցի, սրտի եւ երիկամների աշխատանքի խանգարման, նյարդային համակարգի վնասման, ցնցումների, կոմայի եւ նույնիսկ մահվան, իսկ անհրաժեշտ օգնության ուշացման դեպքում էլ արևայրուքի որոշ հետևանքներ կարող է մնալ ամբողջ կյանքի ընթացքում։ Ամենախոցելի խմբում են փոքրահասակ երեխաները, տարեցները, հղիները, սրտանոթային եւ քրոնիկական հիվանդություններ ունեցող մարդիկ, ինչպես նաև նրանք, ովքեր երկար ժամանակ աշխատում կամ մարզվում են բաց երկնքի տակ։ Ճառագայթները կարողանում են թափանցել նաև գլխամաշկից եւ ազդեցություն թողնել նաև ուղեղի հյուսվածքի վրա։ Դա էլ է, ասենք, շատ հաճախ արևի տակ երկար մնալուց հետո մեր բաց գալը պայմանավորվում է, որ ուղղակիորեն այդ ազդեցությունը կա։ Իրականում ցանկացած օրգան համակարգի վրա արևի երկարատև ազդեցությունը կարող է թողնի։ Մասնագետները հիշեցնում են ամառային հանգստի օրերին անվտանգության պահպանման անհրաժեշտության մասին եւ շեշտում ալկոհոլային եւ կոֆեինի մեծ չափականակ պարունակող ըմպելիքները նպաստում են ջրազրկմանը, իսկ ծանր ֆիզիկական ծանրաբեռնվածությունը շոկ եղանակին բազմապատկում է արևահարության վտանգը։ Նրանք նաեւ նշում են, որ ժամանակին ցուցաբերված առաջին օգնությունը կարող է կյանք փրկել եւ հավելում, որ խելամիտ ու չափավոր մոտեցման դեպքում արևը կարող է լինել առողջության մեծ բարեկամը։ Իսկ անուշադրության, հատկապես ամառվա ամենաշոգ օրերին մեծապես կարող է վնասել առողջությունը, իսկ ծանր դեպքերում անգամ կյանք արժանալ։ Մասնագետների խորհուրդը մեկն է պաշտպանվել արևից, հետևել սեփական ինքնազգացողությանը եւ առաջին վտանգավոր ախտանշանների դեպքում անմիջապես դիմել բժշկի։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։